Հայոց պատմություն առարկայից Օլիմպիադայի երկրորդ փուլին մասնակցում են դպրոցականներ հանրապետության տարբեր համայնքներից։ Իրենց գիտելիքներն են ստուգում առաջին փուլում հաջողություններ գրանցած 9-12-րդ դասարանների մոտ 3 տասնյակ աշակերտներ։ Ձմռանը առաջին փուլն է եղել հունվարի 28-ին։ Մասնակցել եմ 9-րդ դասարանում գրավել եմ առաջին տեղը։ Եվ հիմա երկրորդ փուլում մասնակցում եմ։ Առաջին անգամ եք մասնակցում ու ուզում ենք վեր տեղեր բռնենք ու հուսավենք վեր լող լավային են։ Օլիմպիադան կազմակերպվել է Արցախի պետական համալսարանի պատմության և իրավագիտության ֆակուլտետի պատմության և քաղաքագիտության ամբիոնի նախաձեռնությամբ։ Ամբիոնի վարիչ Նունե Սարումյանի խոսքով Օլիմպիադայի հարցաշարը կազմելիս համագործակցել են հանրակրթական դպրոցների պատմության ուսուցիչների հետ հարցաշարը դպրոցական ծրագրին համապատասխանեցնելու նպատակով։ Առաջի փուլի արդյունքների քննարկման ժամանակ մենք տեսանք, որ աշակերտները առաջադիմական մեծ ցուցանիշներ են ներկայացրել։ Այսօր Օլիմպիադայից ևս սպասում ենք բարձր ցուցանիշներ և կամփոփենք արդյունքները երկօրվա ընթացքում։ Խորացնել բուհ դպրոց համագործակցությունը և նպաստել աշակերտների մասնագիտական կողմնորոշմանը։ Օլիմպիադայի կազմակերպման նպատակները բազմաթիվ են, հաշվի առնելով օրեցօր աճող հետաքրքրությունը արցախցի դպրոցականների շրջանում։ Հաճելիորեն բավականին շատ աշակերտներ են մասնակցել դրան և նրանցից շատերը արդեն առաջին փուլի արդյունքում ունեն գրանցել են որոշակի արդյունք, ինչը շատ ոգևորիչ է թե հենց իրենց աշակերտների և թե մեզ համար, ու մեր ակնկալիքները բավականին մեծ են և սա խթան կհանդիսանա այդ երեխաների համար, նաև նրանց օրինակը համոզված եմ և շատ կուզենայի, որ վարակիչ լինի հանրակրթական դպրոցներում մյուս բոլոր աշակերտների համար։ Օլիմպիադայում մրցանակային տեղեր զբաղեցրած աշակերտները կպարգևատրվեն Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարության և Արցախի Մայր, բուհի կողմից։ Անիավանեսյան, Դավիթ Հարությունյան, Օրլատվական։